Հարգելի հայրենակիցներ, այսօր էմոցիաների վրա իմ ելույթի մեջ մի կտոր կար, որ մարդիկ ճիշտ չեն հասկացել, ինչ եմ ես ուզել ասել։ Բայց հիմա ուղղում եմ իմ ասածի իմաստը։ Մեզ հայտարարել են քրիստոնեական պատերազմ, священная война։ Մեզ հայտարարել են թուրքերը, նրանից հետո, որ Փաշինյանը գնաց, դուք գիտեք այնտեղ ինչ էր ստորագրել, ինչ ա խոստվել, ստորագրել են իրանց հետ, իմացեք, էլեկտրոցանցերի վերցնելը դա նրա համար են խոսք տվել, որ ծախելու են թուրքերին։ Թուրքերը գալու են Հայաստանի տերը դառնան լույսերի։ Եւ մենք այսօր բոլորով, էս իմ ասացի միտքը նա էր պոլիտիկայի հետ կախված, որ պոլիտիկի игра չի, սա, հարգելի հայրենակիցներ, խնդրում եմ ձեզ, հասկացեք, էսի քրիստոնեական պատերազմա մեր դեմ հայտարարած Թուրքիայի կողմից։ Խնդրել են նրանք, որ նա վերացնի հայկական եկեղեցին, էս սատանան, վերջացնի հավատքը իսկական առաջի քրիստոնյա ազգի եւ նրանք ոտքով մտնեն Հայաստան, որ աշխարհը էլ չկանգնի, ասի դուք ատկազեկաք ձեր քրիստոնեությունից։ Հասկացեք իմ ասացի իմաստը։ Մարդիկ կան ուրիշ ձև են այսօր իմ ասածը ընդունել, որովհետեւ ես խոսացել եմ էմոցիայով, խոսացել եմ, այս ամբողջը ասել եմ նրա համար, որ մենք հասկանանք, էսի священная война մեզ հայտարարել են քրիստոնեական պատերազմ մեր դեմ անձամբ Թուրքիան, իրա թուրքահպատակ Նիկոլ Փաշինյանով, իրա շարլատան կնգանով եւ մեզ բերել են այսօր ամենապազորնի աշխարհում չի եղել։ Թուրքերը դաժե որ Հայաստանը գրավել են, եկեղեցականներին սես չեն տարել, հասկանում եք ինչ են անում մեր հետ, հարգելի հայրենակիցներ։ Այսօր հավաքեք խելք, մենք գնում ենք քրիստոնեական պատերազմի, սրանք վերացնում են մեր հավատքը։ Մի հատ տունը խոսացեք, հասկացեք։ Ես այսօր իմ ասած իմաստը էդ ա եղել։ Դրա համար խնդրում եմ ձեզ, բոլորից, սաղի տներով ուղարկեք ես իմ զապիսները։ Իմացեք, որ մեր դեմ աշխարհում ամենամեծ այսօրվա արշավն է քրիստոնեության վերացնելու առաջի քրիստոնեական երկիրը։ Բոլորով իրար հետ։ Ես ասել եմ, ես դառնում եմ բոլորիդ համար որպես առաջնորդ։ Մենք բոլորով իրար հետ պաշտպանելու ենք մեր առաջի քրիստոնեությունը։ Ամեն։